Ընկերներ եկեք տեսնենք Ֆաբերլիկի շոպերների հավաքածուն։ Ես վերցրել եմ այս շունիկները։ Ինչն է հետաքրքիր, որ այս շունիկները այսքան են դառնում, փոքրիկ-փոքրիկ։ Տեսեք, ինքը այստեղ պայուսակիկ ունի, այսինքն գրպանիկ ունի։ Դուք հենց ամբողջ շոպերը հավաքում եք եւ դնում եք իր մեջ։ Հենց այդպես էլ ես ստացել եմ այն, այսինքն հավաքված։ Դուք կարող եք դեպես հավաքել, ես հիմա ցույց արագ-արագ ձեզ ցույց եմ տալու։ Իհարկե ավելի լավ է ծալված, ես մի քիչ ավելի մեծ ստացա։ Այսինքն միշտ պայուսակի մեջ ես սա կունենամ եւ գնումների համար շուր էլ գնաս եւ այնքան թեթեվ այդեղ է, սա 50 գրամ չկա։ Դեպ մի տեսակ բարակ սենց պլաշովկայի կտորա։ Մյուսը բամբակից շոպերներն է։ Ես շատ եմ սիրում շոպերներ, միշտ գնումներ անելիս ես սիրում եմ ապրանքը դնել ոչ թե ցելոֆանի մեջ, այլ սենց սիրուն կտորների մեջ։ Երկու տեսակ եմ վերցրել, վերցրել եմ գառնուկներով եւ լով, հա չէ, սա էլ է գառնուկ, սա էլ խոսքով գառնուկներ սերիանա։ Երկուսն էլ հաստ կտորա, մաքուր բամբակա ու շատ հաստ կտորա։ Սրանք էլ ցմախ կօգտագործեք, ես օգտագործում եմ երկու հատը, երեք հատը կցում եմ լվացքը եւ հետո նորից ու նորից ու նորից ու նորից։ Սա էլ մեր շոպերները է։